Հարգելի գործընկերներ, մենք երկու օր է բավական թեժ քննարկումներ ենք անցկացնում և դրանք անընդհատ անցնում են վիրավորանքի կարմիր գծերով և ես շատ ուրախ եմ, որ պարոն Օհանյանը խոսեց և ես հնարավորություն ունեմ պարոն Օհանյանի ելույթից հետո խոսել։ Տեսեք, ձեր գործընկերը պարոն Խաչատրյանը ասում էր, ինչի շուրջ մենք լինենք կառուցողական, ինչ պետք է միասին մենք կառուցենք, և զարմանք էր հայտնում իմ գործընկերների առաջարկին։ Բայց պարոն Խաչատրյանի հարցադրմանը ամենալավը պատասխանեց պարոն Խաչատրյանի խմբակցության ղեկավարը։ Նա ասաց իր խոսքի սկզբում, որ իրենց ընտրողները իրենց տեղ պատվիրակել են օրենսդրական գործունեության համար, տվել են մանդատ դրա համար։ Ճիշտ է։ Դա նշանակում է, պարոն Խաչատրյան, որ մենք միասին պիտի կառուցենք օրենքներ, մենք պիտի ստեղծենք միասին օրենքներ։ Դուք պիտի օրենքի նախագիծ գրեք, հետո այդ օրենքի նախագիծը պիտի դնեք շրջանառության մեջ, հետո մենք պիտի միասին քննարկենք, չհամաձայնվենք, հետո դուք պիտի փորձեք բանակցեք նորմալ կապկան տրամաբանության մեջ, և պիտի մենք ստեղծենք օրենքներ ու ստեղծենք հավելյալ արժեք մեր ժողովրդի համար։ Այ դա է կառուցողականությունը։ Եվ դրա պատասխանը ձեր խմբակցության ղեկավարը տվեց, ես հույս ունեմ, որ դուք դա կհամարեք սպայիչ պատասխան ձեզ համար։ Հիմա մյուս իմ գործընկերոջ արդեն պարոն Հակոբյանի կողմից ասվեց, որ խոսքը օրինակ կառուցողական մթնոլորտի մասին է, որովհետև տեսեք, պարլամենտը այն միջավայրն է, որտեղ որ մենք հավաքվում ենք մեր անհամաձայնությունները քննարկելու համար, որովհետև պարլամենտից դուրս, պարոն Մինասյան, խնդրում եմ, մի խանգարեք, եթե մնաք, ես կխոսեմ և դուք կլսեք, բայց պարոն Մինասյանի հետ մենք առիթ ենք ունեցել տարբեր պայմաններում նաև բանավիճելու, և պարոն Մինասյանը միշտ խոսում է, որ ինքը երկարատև քաղաքական փորձառություն ունի, բայց ցավոք շրտի քաղաքական հաղորդակցության ամենապարզ կանոնները միշտ խախտում է, չի կարողանում լսել։ Հարգելի գործընկերներ, տեսեք, մենք շատ լավ հասկանում ենք, որ դուք որպես ընդդիմադիր խմբակցություն ունենալու եք սուր ելույթներ, և մենք պատրաստ ենք դրանք լսելու։ Ես երկու օր է անվրդով նստած լսում եմ ձեր բոլորի ելույթները և հարցերը։ Ձեր հարցերի և ելույթների բացարձակ մեծամասնության հետ ես համաձայն չեմ։ Այստեղ շատ էկզոտիկ գաղափարներ են հնչել, որոնց նույնիսկ չեմ էլ փորձի մեկնաբանել, բայց ես կրկնում եմ, անվրդով նստած լսում եմ, և ես կարողանում եմ վերահասկել իմ էմոցիաները, իմ անհամաձայնությունները, և ես նույն հորդորով դիմում եմ իմ ընկերներին, որովհետև այո, խորհրդարանական բանավեճի մեջ պիտի ունենալ կամք և խիզախություն, ոչ միայն ասելու ճշմարտությունը, այլև լսելու ճշմարտությունը։ Հիմա ես, օրինակ, Երևանից տեսնում եմ, որ երբ մեր գործընկերները գուցե ասում են ինչ-որ բան, պատասխանում են հարցերի, որոնք ձեզ հաճելի չեն, ես շատ հաճախ եմ լսում, և տեսնում, որ Հայաստան խմբակցության կամ պատիվ ունեմ բակցության պատգամավորները տեղից ռեպլիկներ են անում, կանգնում են և առանց, օրինակ, վարման կարգի կամ կանոնակարգով սահմանված կարգի փորձում են միջամտել ելույթներին։ Հետո, եթե ձեզ հետ խոսենք, դուք կհամարեք, որ դուք շատ փորձառու քաղաքական գործիչներ եք, իսկ մենք երիտասարդներ, բայց փորձառության ամենամեծ քննությունը տիկնայք և պարոնայք, հենց մեր պահվածքն է այս դահլիճում։ Եթե դուք պատրաստ չեք լսելու ձեր մասին ճշմարտությունները, եթե դուք պատրաստ չեք լսելու փոխադարձ սուր քննադատությունները, այդ դեպքում ի՞նչ իմաստ ունի խոսել քաղաքական փորձառության մասին։ Հետո ես նաև զգում եմ որոշակի ագրեսիվություն, ագրեսիվ մթնոլորտ, ուղված քաղաքացիական պայմանագիր խմբակցության ներկայացուցիչների նկատմամբ։ Դա ոչ մի տեղ չի տանում, դա ոչ մի խնդիր չի լուծելու, հարգելի գործընկերներ։ Նախորդ գումարման խորհրդանում հենց ձեր տեղերում նստած էլի մարդիկ կային, որոնք ճղային տեսքով մեզ ելույթների ժամանակ փորձում էին սաստել, ասում էին, մենք փորձառու ենք, դուք երիտասարդներ, չհամարձակվեք։ Հիմա այդ մարդիկ այստեղ չեն։ Ես խնդրում եմ, եկեք սովորենք ուրիշների սխալի վրա, հակառակ դեպքում ստիպված ենք լինելու սովորել սեփական սխալների վրա։ Ես, այո, համաձայն եմ, որ մենք պիտի շարունակենք նորմալ աշխատանքային պայմաններում
Թեկուզ եւ սուր քաղաքական բանավեճեր ունենանք միասին եւ պատրաստ լինենք լսելու ճշմարտությունը։ Բայց երբեմն տեղից ռեպլիկները տպավորություն են ստեղծում, որ մենք ոչ թե քաղաքական ամբիոնի մոտ ենք կամ parlamentum, այլ պատերազմի դաշտում։ Պարոն Օհանյան, քաղաքականությունը պատերազմ չէ։ Եվ մենք այստեղ իրար վրա փամփուշտներ չենք կրակում։ Մենք այստեղ իրար հետ հաղորդակցում ենք խոսքով։ Գուցե կարելի է որևէ պատկերավոր օրինակում խոսքը համարել փամփուշտ, բայց նաև խոսքի հետ պիտի շատ զգուշ լինել։ Եվ բոլոր այն գործընկերները, որոնց մի մասն այստեղ է, մյուս մասն այստեղ չէ, մի մասը փորձառու է, մի մասը փառու չէ, պիտի մի բան հիշեն, որ այս ամբիոնը շատ բարձր, ամենաբարձր ամբիոնն է այս երկրի, բայց այս ամբիոնը նաև մի հետաքրքիր մոգական ուժ ունի։ Այս ամբիոնը մարդու մեջ կարող է առաջացնել ամենազորության պատրանք և կարող է ինչ-որ մեկին թվալ, թե ծովը ծնկներից է, ու հենց որ այդպես մտածի, կխեղդվի, առնվազն քաղաքականապես, իրականում իհարկե բարեբախտաբար չի լինի դա։ Եվ դա մի բան է, որը պատահել է տարբեր գումարումների պատգամավորների հետ, ովքեր կարծել են, որ այս ամբիոնի առաջացրած ամենազորության պատրանքով կարող են քաղաքական գործընկերների հետ խոսել, անցնելով բոլոր կարմիր գծերը։ Ես կոչում անում բոլորին անխտիր, անկախ նրանից ընդդիմադիր, իշխանական, քաղաքական խմբակցությունների պատգամավորներին։ Եկեք միասին խոսենք, բանավիճենք, սուր, բայց ենք չանցնենք կարմիր գծերը։ Թե այն մարդկանց նկատմամբ, ովքեր այստեղ նստած են, և թե այն մարդկանց նկատմամբ, ովքեր այստեղ նստած չեն այս պահին։ Դուք կարող եք վիրավորել մեր գործընկերներին, մեր առաջնորդին, բայց միշտ հիշեք, որ վիրավորանքին կարող է հնչել կրկնակի վիրավորական պատասխան, և անպայման դա ձեր դուրը չի գալու, որովհետև մեր դուրն էլ չի գալիս ձեր վիրավորանքը։ Եվ ես այդպես եմ ընկալ պարոն Հակոբյանի հայտարարություն, ես այնտեղ որևէ սպառնալիք չեմ տեսել, Քավլիցի, դա քաղաքական հայտարարություն էր։ Եվ ես հիմա բոլորիս կոչ եմ անում, եկեք, լինենք սուր, բայց չանցնենք, բայց ոչ մի դեպքում չանցնենք բարեկարգության սահմանները և չհատենք կարմիր գծեր, որովհետև դուք հուսով եմ չեք մտածում, թե մենք ձեզանից, օրինակ, այստեղ նստած մարդկանցից որևէ մեկը ձեզանից վախենում է։ Ոչ։ Եվ չենք էլ ակնկալում, որ դուք պիտի մեզանից վախենաք։ Մենք վախը ընդհանրապես չենք վերածում քաղաքական համագործակցության կամ պայքարի գործիքի։ Դրա համար եկեք սա ընդունենք իգիտություն փոխադարձ հետագա մեր քննարկումների համար և չփորձենք ջղային հայացքով, բարձր տոնով, տեղից խոսելով տպավորություն ստեղծել և փորձել ինչ-որ հարցեր առաջտանել։ Մենք կարող ենք ավելի հեշտ հարցեր լուծել, երբ որ միասին համագործակցենք։ Ես նույնիսկ բարդույթ չունեմ, երբ որ պարլամենտում խոսում եմ ձեզ հետ ձեր աչքերին նայելու։ Ձեր մի շատ գոնկերներ, երբ որ խոսում են ամբիոնից, միայն նայում են այստեղ։ Սկզբի համար խորհուրդ եմ տալիս, որ երբ որ խոսում ենք, նայենք բոլորին, դա նաև հանրային հաղորդակցության տեսանկյունից շատ ճիշտ է, ավելի ազդեցիկ է, երբ որ դուք նայում եք մարդու աչքերին, ում հետ խոսում եք և ում մասին խոսում եք։ Եվ վերջում մանդատի մասին։ Գիտեք, նախնին խորհրդարանի այս հենց այս դահլիճի միջև հեղափոխությունը և հեղափոխությունից հետո եղած առանձնահատկությունը որն էր։ Որ այն, ինչ որ կատարվում էր նախկինում այս դահլիճում, այն, ինչ որ խոսվում էր այս դահլիճում, դրանք որևէ ազդեցություն էական չէին գործում ընտրությունների արդյունքների վրա, որովհետև ժողովրդի կամքը սահմանափակված էր, և այս դահլիճը ժողովրդավարության պատրանք էր ընդամենը։ 2018 թվականից հետո այն, ինչ որ խոսվում է այս դահլիճում, ուղղակիորեն ազդելու է ցանկացած ընտրության արդյունքների վրա, ուղղակիորեն ազդելու է ցանկացած վարկան վրա, որովհետև սա մի ամբիոն է, որտեղ որ մենք բոլորս մեզ դնում ենք հրապարակային խոշորացույցի տակ և հանրությունը տեսնում է, առանց լրացուցիչ մեկնաբանության հանրությունը տեսնում է Սերյան Օհանյան ինչ ասաց, Հայկ Կոնջուրյան ինչ ասաց, մեկ ինչ ասաց, մյուսն ինչ ասաց, և դա բերում է իր արդյունքը, և սա է ժողովրդավարության գինը, այստեղ ասված ցանկացած բառ ունենալու է իր հետևանքը և գինը։ Եվ դրա մասին է, երբ որ մենք ասում ենք հարգելի գործընկերներ, եկեք, պետք չի մաշել սեփական քաղաքական կապիտալը, որովհետև այդ ճանապարով անցել են ձեր տեղում նստած այլ մարդիկ։ Ես նորից կոչ եմ անում քաղաքական բարեկիրթ աշխատանքների և հույս ունեմ, որ վաղվանից մենք կփորձենք մի փոքր ավելի շատ վերահսկել մեր էմոցիաները և կարողանանք տեղավորվել այն քաղաքական տրամաբանության մեջ,
որի մասին խոսեց Սերյան Օհանյանը եւ որի մասին խոսեցի նաեւ ես։ Շնորհակալ եմ։